Az. Laf kan. Gel hayat. Բայց հարցան տոնա քինի որ տարար ի՞նչ է մենակ համար։ Բայց չի մենակ, տերքով։ Տանուր, միասին։ Բա մելիտը տայ մեզ։ Դուք եղավ չկայ։ Բա ուր էի։ Ներել էի։ Հետո հարա։ Հետո սահացա, վերա։ Գոլ այդ մարդուց է։ Դե գապի փորը։ Փորի, փորի։ Փորի որի մանա ի՞նչա։ Ne kadar ya? Şimdi çarın kalın da bakma tutar ki. Bakma gel, tanıyor, gel. Sizi aşağı bir şey dur Kori. Kori uyumuna sınıkastanı boz açıyorsun hele. Run. No, no. Lav gojunları ne? Enti, enti. Sen de ismi geçmeyesin, ne la? Hangi hat? Yot hat. Çorsa stagen ilikken de mağrını lan de, öyle. Nerede ben gomnem? Transo anasını da bunu yola etken, teçe.
Murabane zılar rukusunda merkuatel mezik kesteyen. Merkuatel kesteyen eski tane derk sakin. Merkuatel derk sakin, derk şimdilik. Siz çeydik, bu borç az az gidip. Var mı şimdi burada kısar bir yetiştir? Yerevan'ı sandık kanka, Yerevan'ı. Şey ha. Ծնվել եմ այս գյուղում 1955 թվականին մարտի 14-ին Մսուր, Մակապարտեզ, հետո հաճախել եմ դպրոց։ Իսկ ընտանիքում քանի երեխա է։ Ընտանիքում 5 երեխա։ 5 տղա, մայրս։ Դուք ո՞ր երրորդն եք։ Ես ամենավերջինը։ Վերջինը։ Իսկ ծնողները որտեղից են։ Ծնողներս հայրս Երգինազուրի Մալիշկա գյուղից, մայրս էլ Գյուլասորից։ Այստեղ մնացել։ Հա, Գյուլասորից են, հետո Ասորիա մայրս, հայրս էլ Մալիշկեսի։ Ապրել են, ամուսնացել են, հետո ունեցել են երեխաներ, բազմաթիվ երեխաներ, մեծից փոքր։ Հետո դպրոցն ավարտելուց հետո գնացել եմ, սովորել եմ
Արտաշատի համար 4 ուսումնարանը որպես մեխանիզատոր, տրակտորիստ, ավարտել եմ, աշխատել եմ Կիրովի սովխոզում մոտ 18 տարի, հետո յուղից տեղափոխվել եմ ուրիշ, էլ տրակտորիստ, մեխանիզատոր, մոտ 30 տարի աշխատել եմ մեխանիզատոր, 30 տարի աշխատել եմ մեխանիզատոր, հետո ընդդեմ գնացել եմ, տեղափոխվել եմ Վիդյո տաշնաբուզական ֆաբրիկա էլ տրակտորիստ, միջև 88-ի որ սկսեց շարժումը սկսեց, միջև շարժումը, երբ եք ամուսնացելու հետ, ամուսնացել ենք 80 թվականի դեկտեմբերի 13-ին, սակվել ենք, ոբշեն, իմ գյուղ, մանա, կինս աշխատում էր Վեդի հիվանդանոցում բուժ աշխատող, վիրաբույժ, բուժքույր. Ծանոթացել ենք Վեդի հիվանդանոցում, հետո ամուսնացել ենք, ունեցել ենք 2 տղա, մեծ տղաս 81 թվականի ծնված, փոքր տղաս 84 թվականի ծնված. Հետո տղաներս հաճախել են դպրոց, սովորել են, հետո գնացել են բանակ, եսարայել են, վերջացրել են. Մի խոսքով ամեն ինչ լավ է գնացել, հետո երբ սկսեց այս շարժումը, պատերազմը, ամեն ինչ նորմալ էր, մինչև այդ, հետո որ սկսեց շարժումը, պատերազմից հետո վերադառնալուց հետո մենք կամավորական գնացել ենք պատերազմ, սկզբից գնացել ենք մեր Արարատի շրջանի, Երևանի շրջանը, Երևանի տարածքը, կամավորական կրվելու մեր հայրենիքի համար, թշնամու դեմ, ադրբեջանցիների դեմ։ Ես չէի կարա չմասնակցել, որովհետև իմ պապս էր էլ դաշնակ, թուրքերի 36 թվականին մորթել են իրան, 36 տարեկան հասակում մորթել են, այսինքն մայրիկիս հայրը, այլ ասորի այլը, ինքը Անդրանիկի, ոնց ասեմ, թիկնապաներից այլը, այդպես մարդ այլը պապս, հետո էլ, Այդ փոխանցվելա թորներին, ծորներին, դե մեր տողմից էլ, այսինքն մեր բերոնցից ես եմ, մեր գյուղից ճիշտ ասած առաջի կամավորն եմ էլ Ղարաբաղում, ես գյուղից առաջի կամավորը ես եմ էլ, հետո ինձանից հետո մի քանի օքի եղել են։ Կամավոր գնացել եմ, դե հայրենիքը կանչում էր մեզ, իրոք հայրենիքը կանչում էր մեզ, որ մենք գնանք մեր հայրենիքի համար պայքարենք մեր երեխաները, որ թշնամին չկա, մեր ընտանիքները պղծի, դրա համար մենք ուզեինք, չուզեինք, պարտավոր էինք գնայինք, և գնացինք, մենք կյանքը ուրախ էր, գիտենք գնում ենք մահվան դուր, բայց մեր համար դա կյանքը ուրախ էր, գիտենք ինչի համար ենք գնում, նպատակը մեր հայրենիքը պաշտպանելու համար էր, հետո էր, ընդեղից վերադարձել են 94-ին, հետո մարտական ուղին լավ, ինչպես է ընթացել, որ թվականը մարտական ուղին 80 համարյա բոլոր մարտերին մասնակցել են, ավելի կոնկրետ Երասխավանից սկսել են, Երասխավանից հետո գնացել են Մարտակերտի շրջան Շահեն Մղերյանի հատուկ նշանակության ջոկատ, մահապարտների գունն էր, այսինքն Շահումյանի, Մարտակերտի մահապարտների գունդը, ընդեղ նորմալ բոլոր, ասենքն բոլոր մարտական առաջադրանքները կատարել եմ նորմալ, և այնտեղից, ոնց ասեմ, բոլորը գոհ էին ինձանից, և նույնիսկ Շահեն Մեղերյան ասում էր, եթե Սամվելի նման մի տասնյակ հոգի է լինեին, մենք ամբողջ Շահումյանը կազատագրել էինք, այսինքն դա ցույց է տալիս, որ ես մարտունակ եմ էլ, մարտունակ պատրաստ ամեն քայլին դիմել եմ։ Որ ջոկատն է դա? Շահեն Մեղերյանի գունն է, Շահեն Մեղերյանը, Շահումյանի շրջանի Շահեն Մեղերյանի հատուկ նշանակության ջոկատ էր կոչվում այն ժամանակ, հիմա արդեն եղենիքները կոչվում է եղենիքներ, Տոնաշեն գյուղի եղենիքների գունն է, հիմա ընդեղ գնդի հրամանատարն էլ Չայլյան Սերգեյն է, գեներալ մայոր, իմ մարտական ընկերներն են, հետո ընդեղից վերադարձել եմ տուն,
մտամ ծառայության պայմանագրային ծառայության մտերեմ ռազմական ոստիկանություն Վեդի 94-ին հետո ինձ ուղարկեցին կամավորական ուրիշ գնում էին ծառայության նույնը կամավորականներ արդեն պայմանագրային ծառայության են կանսը Վեդի բատալյոնում գնացել եմ մինչև 98 թվականին 98-ին վերադարձել եմ 98-ին վերադարձել եմ գնացին իմ անձնական գործերս վերցնեմ որ ասեմ աշխատանքի հետո ինձ ասեցին ապե ջան քեզ չենք ճանաչում իրոք ասեն քեզ չենք ճանաչում դու որտեղ ես գրվել ոչ մի դոկումենտ չունես չես էլ կարող ապացուցես որ դու գրվել ես իսկ ինչի՞ է բացական դոկումենտները դե բացական իմ յուղացիներն էին Սամվել Հարությունյանը մեր զինկոմներ ասում է մի հատ պեչատ խփի որ ես մասնակցել եմ Ղարաբաղյան շարժման ասում է դու չես մասնակցել չես կարա ապացուցես Մնացածները ո՞նց էին ապացուցում Դե մնացածները ապացուցում են որովհետև իմ անունով մի քանի մեդալ է եկա սենց մեդալներ է եկա այդ մեդալները ուրիշ մարդկանց են տվել Եթե մեր յուղի առաջի կամավորն եմ ելել ես այդ ո՞նց էլավ ուրիշ մարդկանց իմ անունով մեդալներ է եկի ու բոլորին օգնություն էին տալիս ամեն ինչ ասում են քեզի ոչ մի բան ինձ ոչ մի բան ընդհանրապես չի ասել սա էլ տվել է Ղարաբաղն է տվել սա որ պետք է մեր ռայոնի մարդիկ տային մերոնք տային սա ինչի՞ պետք է Ղարաբաղը տային ինձ պատվոգիրը Ղարաբաղը տա մեդալը Ղարաբաղը տա իսկ սա ոչ մի բան ու բոլոր աճաներով դիմել են Ոչինչ չեմ ասել դիմել եմ մարդու իրավունքներ Լարիսա Վարալիվերզյանին Լարիսա Վարալիվերզյանը մի բան արեց գոնե մի հողակտուր հասավ ինձ յուղից իսկ այսօրվա Արմեն Հարությունյանին դիմել եմ աշխատել եմ մեր յուղում Որոպման ջրերի վրա Միսակյան Ռուբիկի մոտ Ինչի՞ իմ աշխատավարձը չի տալիս։ 3 տարով աշխատավարձ կազմում 2 միլիոն դրամ աշխատավարձը չի տալիս։ Ինչո՞վ են պարզաբանում, ինչ են ասում։ Ես դիմումով աշխատել եմ, որպեսզի ինքը խոսափելով հարկային դաշտից, որ իմ աշխատավարձի հիմնան վրա ամսական 7000 հարկայինի գումար մուծեր, դրանից խոսափելու համար իմ ամենից ճնջել է, որ ես չկարողանամ ապացուցեմ, որ իր ինքը ցույց տա, որ իմ մոտ սա այս մարդը չի աշխատում իր մոտ, չի աշխատում, որ նրան աշխատավարձը չտա, նույնը ես այս 3 տարի նույն բանա, դիմել են Արտաշատի հարկային վարչությանը հրաժարվել են դիմել են մարսպետին բոլոր դոկումենտացիաները մոտս կա մարսպետի ցուցմունքը որ ասենս մարդ չի աշխատել այդ համակարգում ջրային տնտեսություն դիմել են վեդի միլիցիացիոն դատարան հրաժարվել են մարզային դատարան հրաժարվել հիմա մնում է ինձ կամ դիմեմ գերագույն դատարան կամ էլ այդամ դեսպանատում պլակատով գրեմ որ կամ իմ աշխատավարձը տվե կամ եթե մապաստանը խնդրեմ Թուրքիայից եթե սրանք ասում են քեզ չենք ճանաչում ո՞վ եմ ես ես դուք ո՞նց առանց փաստաթղթի եք ինձ սկսել այդ չգիտեմ ո՞նց են անդամագրվում ինչ են անում դե մենք ո՞նց ասեմ մենք կամավոր ենք գնացել պատերազմ իսկ ես մարդիկ ասում են դուք գնացել եք ձեր համար բոլոր տղաները գնացել են իսկ սրտած գնացել են հայրենիքը պաշտպանելու համար։ Ես ասում եմ, դու գնացել եք ձեր համար է կրվել, մեր համար ինչի՞ է գնացել, ձեր համար է գնացել։ Եթե մենք չգնայինք, Թուրքը մտնում էր այդտեղ։ Թուրքը հասել էր Ռայոն, հասել էր Սուեյնավան, արմա Սուեյնավան էր ասել Թուրքը։ Ռմբակոսում էին, Սևանի կողմից լիշ գյուղն էին ռմբակոսում, Թուրքերը գալիս էին Մութալիբու ժամանակ գալիս էին ռմբակոսում են, Սևանալիճը գնում էին։ Մենք որ չգնայինք, մենք ազատագրել ենք մեր հայկական գյուղերը։ 3-7 ռայոն ազատագրել ենք։ Դեր հələ Ադրբեջանը մեծ պարկ է։ Այսինքն Կիրովաբադնա պարկ, Նախիջևանա պարկ, Շահումյանա պարկ։ Ահագին հողեր կան, մենք պետք է ազատագրենք, նոր քվիտ կանենք Ադրբեջանի հետ։ Լավ, իսկ եթե վերադառնանք այս ժամանակներին, պատերազմական տարիներին, ի՞նչ մարտեր են եղել, որ չեն մոռացում ձեր հիշողությունից։ Մարտերը Լաչինի միջանցքում, որ կրվել ենք, չեմ մոռանում։ Տոնաշենը ազատագրելուց, Թալիշ գյուղ ազատագրելուց, Գյուլիստանը
ապրիլի 17-ին, ապրիլի 1-ին 53 թվականին մտել ենք ապրիլի 1-ին Գյուլիստան գյուղը ազատագրել ենք, 15 օր, 20 օր պահել են գյուղը, ընդհանրապես մենք 30 հոգի ենք, բայց կռվում ենք 3000-ի դեմ, 30 հոգի պարտիզանական ժողովրդով կռվել ենք 3000-ի դեմ, պահել ենք, բայց արդեն հնարավորություն չունի, որտեղ մենք պարտիզանական զենքերով ենք կռվում, իսկ իրանք տանկերով ու սամայլուտներով։ Հետո էլ տենց։ Իսկ ինչ եղել են դեպքեր, վիրավորվել է կամ։ Այո, վիրավորվել եմ, տղաները ինձ խնդրել են, ասել են տանեն քեզ գոսպիտալ, ասեմ, չէ, ես գոսպիտալ չեմ, բուժում եք, անտառում բուժեք, ես տուն չեմ գալիս, սպանում, մեռնելու եմ, որտեղ անտառում պիտի մեռնեմ, ես տուն չեմ գալիս, իմ հայրենիքի համար եմ եկի կռվել, պիտի կռվեմ, մեռնեմ էլ ստեղ պիտի մեռնեմ, ես տուն չեմ գալու։ Իսկ եղել է դեպք, որ երկար ժամանակով, ինչքան ժամանակով բացակայել եք տանից։ Բացակայել ենք 6 ամսով, 7 ամսով, 8 ամսով, մի տարով, ընդամենը ընդրգից, որ եկել եմ տուն, ընդամենը երևի մի 5 օր մնացել եմ տուն, բայց այրունս քաշել եմ, որ գնամ իմ ընկերներին։ Իսկ ձեր ընտանիքը, երեխաները ո՞նց եք թողնում։ Դե ընտանիքը ուտելիքը կար տունը, ասում ենք, այնքան չենք մտածում։ Մտածում ենք, գնանք հասնենք մեր մարտական ընկերներին, մեր հայկական հողերը նորից ազատագրենք թշնամուց։ Ձեր կյանքի շուրջը բարկացներ էին կտտվում, որ ընդունվել եք, ո՞նց է եղել, պատմում։ Դե, ստեղ մեր ռայոնից, մեր բուն, բանը գալիս է մեր ռայոնից, ես գնացել էի դիմել էի բոլոր աճաններով, որ ես տվյալ մարդ եմ, բոլորը հրաժարվեցին ինձ օգնելու, ազգային անվտանգությունը, մեր ռայոնի ազգային անվտանգությունը, ԿԳԲ-ն, Արտաշատի ԿԳԲ-ն, բոլորը հրաժարվեցին դաժե ինձ օգնելու, ասում եթե մենք զբաղվենք քո գործերով, մեզ գործից կհեռացնեն, ու Հայաստանում 53 հոգի ենք, ու մինչև 53-ս էլ կանք, բոլորս էլ դիմել ենք, ամեն ձևի բոլոր աճաններով դիմել ենք, ասել են, մեզ ասում էին, դու չզբաղվես քո գործերով, եթե զբաղվես քո գործերով, մենք գիտենք քո երեխաները, որտեղ են, քեզ շանտաժի են ենթարկում ինձ։ Այսօր իրանք մեր անունով, այդ անհայտ զովասների անունով, մեծ գումարներ են ստանում, ու չեն ուզում մեզ ճանաչեն, ում համար, Սերժ Սարգսյանի համար այդքան կռվենք, այսօր իրանք ինչ են արել, իրանք իշխանության նստել են, իշխանության գլուխ, աթոռները վերցրել են իրանց նստատեղը, ու ասենք մեր կռված տղերքին առ են համարում, ոտնահարում են, բոլոր կռված տղերքին, ոտնահարում են, ոտնահարել ո՞նց անում, իրանց համար, մենակ իրանց աթոռն է, մենք պայքարել ենք, գնացել ենք մեր հայրենիքի համար, այսօր ոնց մարդիկ կան, որ չեն պայքարի հայրենիքի համար, չեն դաժե, նույնիսկ չեն կռվել, մեկ օր, մեկ ժամ չեն կռվել, բայց թոշակ են ստանում, որպես պատերազմի մասնակցի թոշակներ են ստանում, այսօր ես չեմ կարող ասեմ թոշակի, 54 տարեկան տղա եմ, 54 տարեկան եմ, թոշակ չեմ կարող ստանում, գնացել են թոշակի, որ թոշակ ստանան, մերժվել են, ասել են դու առողջ չես, ոտիս գլուխ, ոտերես ինվալիդ, գլուխս ինվալիդ, իրոք ոտերես ինվալիդ, հենց հիմա, հիմա հող եմ մշակում, ուրիշ բան չունեմ մշակելու, հողը մշակեմ, ընտանիքիս կարող պահեմ, եթե չմշակեմ, չեմ կարող ապրել, ես ասենք աշխատում եմ հիմա Վեդի ալկույում, Աղզերան Մանվելի մոտ, դիմեցի, հազար տեղ դիմեցի, որ ինձ աշխատանքի ընդունեն, մենակ Աղզերան Մանվելը ընդունեց ինձ աշխատանքի, եթե Աղզերան Մանվելը չլներ, ես դուրս եմ մնա, ընտանիքիս չէի կարող պահել, բանվոր, հասարակ բանվոր, ամսը 40 000 փող տալիս, Աղզերան Մանվելը իմ մարտական ընկեր սա, աշխատանքային և մարտական ընկեր, մեր ռայոնում մենակ ինձ ճանաչելը Աղզերան Մանվելը, ուրիշ ոչ ոք։ Ցանկանում եմ մեր կռված տղերքին, բոլորին առաջություն եմ ցանկանում, բոլորին, ոնց ասեմ, եթե խոսքին, եթե պատերազմ լիներ, մենք էլ պատրաստենք գնանք մեր հայրենիքի համար, բայց ում համար գնանք,
ում համար։ Մենք գնացինք մեր հայրենիքի, մեր երեխաների համար։ Այս անգամ էլ ղեկավարներն են դան իրանց։ Իրանք եթե կրվեն, մեզի պահեն։ Մենք գնացինք այսօր իրանց պահել ենք, իրանք ջիպեր, մերսեդեսներ են քշում, այսօր ես ամեն ինչ ունենայի, տրակտորը ձերս վերցին, ամեն ինչ ունեի, այսօր ունեմ, չունեմ, մի հատ հեծանիվ ունեմ։ Ունեմ, չունեմ, մի հատ հեծանիվ, այն էլ հազիվ յոլա եթեմ եք, բոլոր կրվածները հազիվ յոլա եթեմ եք, հուշակով են ապրում։ Հələ մենք գյուղում ենք, հող ենք մշակում, ապրում ենք։ Իսկ արտաշացիները, կվարտիրաները, մարդիկ հոշակից հոշակ ապրում են, մի կերպ յոլա են այդ, մի կերպ քարշ գալով, բայց քարշ գալու հոչ էր։ Էլ ես ասում եմ, էլ ես Էվալա աշխատում եմ, հողը մշակում, ապրում եմ, ես ապրում եմ, իմ հետ էլ հələ մի քանի հոգու կարողանում եմ օգնել, չունի որ մարդկանց ընկերությանը կարող եմ օգնել, դա ես ես դա կարող եմ անել, ուրիշ բան չեմ կարող անել։ Բայց այսօրվա այդ կրված տղերքը համանական հիմնական թոշակի հույսով մնացել են, թոշակով ո՞նց ապրեն։ Գազը թանգացրել են, ջուրը ամեն ինչ թանգացրել են, որոդ ման ջուրը, ամեն ինչ թանգացրել, գյուղը այդ կվարտիրը մնացրու, ո՞նց կարա ապրի, թոշակով ապրի։ Ինչ եք մշակում ցավ։